Ինչ, մեր վիդեոբլոգը շարունակվում է, այսօր ես պիտի գոյլեմ իմ ընկերներին, որպեսզի ուսումնասիրենք այս լքված գրադարանը։ Կանգնեք, սպասեք, գամ։ Օ, բալուցած են, բալուցած են։ Արես դուրը խեք ձեր հետևից փակում, չեմ հասկանում։ Ոմա! Բալուց պապին, հա? Բալուց պապին, բալուց պապին։ Լապատկեն հանեք, արա, լապատկեն հանեք։ Հետո դու ճամփեն հիշում ես։ Արա դե 100 անգամ ձեզի ասեցի էլի, այդ գրադարանը մի քիչ ուշուշ մտեք, որ գիրքը վեկալում եք, հետ չեք տալի։ Հնարա։ Արա սուս մնաց, գրադարանում չի գալի բարձր խոսալ։ Ղեկ դե արդեն կարող է։ Արա սուս մնա։ Արա փահարիկ ով արի։ Արա գրադարանում չի գալի բարձր խոսալ, կճղայնացնես արա մեջիների։ Դե լավ էլի արա։ Արա հո դու ուզբեկ չես։ Տոպիկ, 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 ուզբեկ դու ես։ Ալա մի ռոպե, ստելի տեղ կայքի կստե։ Արի, դիկի, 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 դիկի։ Արդեն միշտ ալու եմ դու դուրը բացես։ Օպա։ Է։ Է։ Յա։ Վիտո։ Արա։ Էսով է։ Եկա մարդ ես արա։ Զսպի մի քիչ քեզ։ Դու կանում եք ինը եք։ Դուր։ Լքտի, արա դե։ Արա դե սուս մնացեք էլի։ Փամարի ով արի։ Լավացքի մեքենա ասա աշխատում։ Արա ես նույնտեղ եմ, լավ։ Փլե։ Ինչ փլե։ Վաղո։ Արի։ Վաղո ժամը քանիսնա։ Եկա, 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 եկա։ Օ, պրոտեզ, էսու պրոտեզնա։ Արա Դավի պրոտեզն եմ գտե։ Ապա իմնա։ Ար։ Արա քայլում է, շարժվում է պրոտեզը։ Վստահ եթում ես, ես ոնց որ ճամփեն գիտե։ Օր էսի չա։ Չայնիկ արա։ Դե գտեք այդ գիրքը այդանք էլի ստուց, ի՞նչ է կստե լրվի։ Որ գիրքն է։ Սիր ձեն արա, այդ պրոտեզն արա, ասենց ձեն հանում։ Արա դե անեք էլի աղբրերը։ Այլի զազվելի լոզոտ։ Արա դու։ Լավ էլ։ Արա, դե լավ էլի արա։ Զուքարանը, էդո մի հատ ասա զուքարանի տեղ էլ է։ Ըղեք եկեք։ Արա տակ հաստե մի հատ, ոս իշ լավ։ Արա դե լավ էլի արա։ Քյասա ժողովուրդ, մենք մոլորվել ենք, ստե տեղ չկա։ Արա վաբշե անջտվավ։ Արա միասրեք, առանց էդրա վաբշե ժոսկի ալնելու։ Միասրաշ չի։ Արա հեջ էլեկտրիկ չես։ Սո անցանք, հելանք ստուց։ Հետ եկեք, ոնց եկելեք, հետ եկեք։ Հելանք ստուց, տոշի բան չկա։ Հելը սպասի, հելը մի ռոպե։ Դու նայում ես այս վիդեոն ու մի հատ ալարում ես լայք դնես, չեմ հասկանում։ Լայք եղած է ինչա։ Հելը դի հեջ, դու նայում ես այս ալիքում ու միջև հիմա բաժանորդագրված չես։ Հենց ամեն մեկդ բաժանորդագրվի, մենք հասնում ենք 50,000 բաժանորդի ու ալիքում հելնում է էքսկլյուզիվ վիդեո։ Եկեք այդանք գլավնի վխոտ։ Արա դե լավ էլի արա։ Էս կոմ, էս կոմ, էս կոմ։ Էս աչկոմը չենք եղել, դռները փակա։ Տուպիկ, տուպիկ աստե։ Ասում ես գիտեմ տեղը։ Ինչ ձեներ։ Մոնստրը ձեն արա։ Արա ես դուրը խեք ձեր հետևից փակում, չեմ հասկանում։ Ոմա! Այդ դրա ձեն է արնում։ Էսի է որ փոթ մոտ անում։ Արեքստե, արեքստե արա։ Արեքստե։ Սուրեկան գարամ մեր բանարի կուրա։ Արա եկեք ստե։ Արի արա այս բեկ։ Արա դե բան չկա։ Ստե բան չկա, վսյո։ Իչանք ներքև։ Այկեք եկեք, հետո մենք են հոթանողի մոտ։ Ես կողը դեմ ուր եմ։ Ես ուրիշա։ Նայ։ Էսա։ Էսա հոթ հաճելի է։ Չա, տղեք թազա տեղի կան։ Բա էդ եմ ասում։ Բայց դու գիտեք, որ մենք լսուս կյանքում չենք ելնի ողջ։ Ուզում եք։ Արի, արի, Firex չգտնեք։ Ահա։ Ինչ։ Ոտիդ գցեց։ Անտե բանկա։ Ինչ։ Բանկա անտե։ Հալա, էսի լավ կենթանի է։ Էսի վիզիտա կորում ես, վիզիտակ։ Ուզում եմ վիզիտա կորեմ։ Կորիր։ Էսա կորեմ։ Դե դեռ դա լավ բանկա, հելա։ Դղերք վատ նորություն, մեր բատարեն հեսա նստելու է։ Հեսա ստե այդ ձախ կողմը։ Աստե մենք էլ եկե։ Արա կրուկ ենք տալի, արա։ Լավ, ես էլ լուտ չեմ ուզում անում, ուզում հելնեմ ստուց արդեն։ Մոնստրը չի գալի նորմալ մյա։ Արա լավ չի որ չի, ի՞նչ հաճելի բայր արա։ Բաբշե լավ չի, ինձ ես մտնեմ որ մոնստր գա։ Օրո։ Է, եկա, խնդրեմ։ Ապե, ապե կրակով ապե։ Հա, դե կարաս դուբինկով կտի զենքը վեկը։ Ստե չենք եկեք։ Էսի չարա։ Որո կասա։
Մեկալեք, դերքում։ Արա։ Արա, իսկ թազը տեղ արա։ Ես ի՞նչ կուտնյա է։ Հելս պաստոմ խամաց այլնիքի մեջ բանկա ուտելու։ Արա, չի բաց։ Սկան արեք ստեղ, ստեղ կողը լուտը լի։ Արա, ես կասը խիչ եք տանում։ Արա, մենք ինչի համար ենք ստեղ, ասում ծանրը։ Ես կասը լտար։ Հետո կասը տար հլը։ Արա, ոնց ենք ստուց հելնելու մենք։ Նենց դու խովետում ես, ոնց որ այդ լապատկեն քեզ օգնելու է։ Մենք ստեղ լապատկեն որ մոնստրը տեսավ, ապել լենք ենք օգնելու է։ Ահա, խնդրեմ, վսյո, պրծավ, զարյատկեն պրծավ, ահա, վսյո, ահա, հիմա պատի շոպորտ եմ էտի։ Արա, մոտիկ ասուս մնացիք։ Կզեք, մոտի ձեներ միանեք։ Արի, հեսա նավ առանց մեզ էթալու է։ Հետ եք, ռատ արի։ Ուր եք։ Արիք, թել եք տեղ։ Ոնցրա հեցի ձեզ։ Ո, հելանք, միած ազատ տեղ ունեմ։ Արա, կասը կծիկ արա։ Հա։ Ահա։ Ինչ, ինչ եղավ։ Բալոց պապին, բալոց պապին, բալոց պապին, լապատկեն հանեք, արա, լապատկեն հանեք, ես սրան պտի լղկենք ենց իմա, արա, լապատկեն տուր, արա, լապատկեն տուր, արա, տպի տրան, տպի, արա, ուր էլ եք մերը, տպի, լուտը սախ կցել եմ ուստեր, արա, բալոց պապին, տպի, Դանակը հանեց բանջեք կարանին։ Արա դու էլ լապատկետ հանի։ Դանակը հանեց նեք են կողքի դու էլ։ Արա դեպիտո ասկեցա։ Որ այդ եմ գյուլին։ Գուլում են։ Արա հենա հետ եմ սա։ Հետ եմ ծս գալի սարա։ Բար կարա։ Հենա գոնե լավ վիտոն պրկվար։ Ուրա ապտո։ Եսա գալու եմ։ Ապե ավտո մենակ չէ։ Տղեք, ստե ջուր կա, ավտո չէ տանք, էլի ջուր են մենք, տղեք։ Բայ։ Մալբիրիսից լադա է Զակաստվերաս։ Քեզ կարա մեզ Զակաստան կա։ Գիտեմ դրա համար եմ ասում։ Հələ մի րոպե, ուրա է արա էդի, ուշանում ա։ Ապե ձևնա տալի։ Մոստը ձևնա։ Ահա, էսա ուրա։ Ուրո։ Արա կամած դաստակը։ Ուրո։ Դսից։ Ու նստա, դղերք նստա։ Ստեք մաշնեն։ Ես ինձ նստա։ Եմ բացատրեք նստում արա։ Հետը մը բացի նստեք։ Նստի դավ։ Ապես թե ռադիո կա բանկը։ Դղերք, մենք երևում մենք ստուք։ Ուրո։ Արա, հելա, հելա, գնաց։ Արա, մի սխտի։ Արա, կյանքս գնաց, արա։ Ես եմ ուզը, բասի։ Նստի։ Արա, գնաց։ Ապես թե դաշտը ռադիո եք աջոգում եք։ Արա, լավ, հելա, մի արա, թողի։ Արա, կյանք, կյանք հետ ներս։ Արա, ռադիո ունի։ Ես ձենը կողս լսում եմ, բայց չեմ կարող։ Բարի, ինստրուկցիան հեսա եկի կարդալ։ Так, դեմն ով կարթալ գիտի։ Ապե օրը պրստում արա, այսա թազա մոնստրը թանք տենանք։ Տղեք։ Так, էսի, էսի է։ Ալա կարող լրվել, ալա մի հատ լապատկո փորի դա։ Լրվել, լրվել, այդենք թազա մոնստրներին տենանք, օրը պրծավ։ Արա խոդի տվի։ Հա, հազի վարա։ Գաստուր։ Հելանք։ Մտքից բան, ծառնի։ Ռեյ վրա դիր, հա, քշի, քշի, քշի։ Քիք, քոզի գաստուր, գաստուր։ Արա լրվել է, դավ նստի, հետևը։ Քիչ դե, քիչ դե։ Քիչ դե, ցգնա։ Ուր եք եթու, արա, գլուխներս շուտես։ Որի քիչ։ Ապե չեք, ապե վրեն քարտես կա, այն ինչա։ Գցում եմ։ Վրեն քարտես կա։ Ախ, արա։ Վրեն քարտես կա։ Էդ ինչա, GPS-ը կարտեն ա։ Ուր ենք եթ, ապե ասեք եթա։ Ապե ջուրը չունես մենք։ Այդ ворնիկները միացնեմ։ Արա, ворնիկների վախտա։ Բայց երաշտություն դրա։ Ես հրապ եմ։ Արա, քիչեք։ Արա դրեվերս դրեց։ Արա քիչ դրեվերս դնում։ Դինոզավր, հա՞։ Քիչ եմ։ Մերավ։ Մերավ տղեք, ապե սում եք տակը գցե տղեք։
Puste, Matek, tak chcę. Ale fajnie, skupa rama to mogę, Vito. Ale dam, nie chcę, sary, ale... Damo? Zabij to wyce. Zabij to wyce, dam pory. Aiste pory, Vito. Aiste pory. Aiste. Dawaj. Tak, genan, kelli me atmatnek te na kurde. Եկեք։ Բասի Դավին հոսեն չենք բրախելու չորերը։ Բրո, ինչ լավա, տղեք, չէ թակ առաջ, ինչ լավա զադմիեի գցե, դեմը փոսա։ Մերնելու ենք։ Արա։ Արա, ես Դավոյին ջերտվա տավի ու մեզ փրկեցի, եկեք։ Դանելը ձեր չտաս։ Բրազ, reverse kids, գնացինք։ Ապը հելա, ես հելա, ապը, ես հելա։ Խոդի դու, խոդի դու։ Խոդի դու լը։ Խոդտվա չի։ Արա եկեք, եկեք, հելանք։ Գետմա ոչ է, գետմա ռա։ Արա գնելու եք մեռնեք, դրանով չի երևում դեմները։ Եկավ մոնստերը։ Տղեք մոնստերը։ Մոնստերը։ Ապա այդ գորմա մոնստերը։ Նա չեք էս այդ։ Դուք թքի կապի, դուք թքի։ Դու ապտես մեջ չես դու։ Դա մեծ ո բեծնա, այն մեծ մոնստերնա։ Բող, արա, ուրա ասա քեզ մտերա։ Չորթա։ Արա, իսկ ոչինչ էլ կերն է, ավտոն ուրիշ տեղ է գա, քել, քել։ Էս ինձ մոնստրը ասա։ Դե ի՞նչ, մեր վիդեոբլոգը շարունակվում է, այսօր ես փոխել եմ իմ ընկերներին, որպեսզի ուսումնասիրենք այս լքված գրադարանը։ Կայնի, երրորդը չկա։ Դավը չկա։ Արա, Դավը չկա։ Էս Դավը եթե մտա։ Ես դառնա։ Ուրեմն Վիտոն չկա։ Արա այդքան շուտ։ Վիտո։ Կա։ Քյասար մի հատ մինուս ունենք։ Հելանք, գնացինք։ Եկեք, եկեք։ Գնացինք, գնացինք։ Էլի Վիտոյի Էդոյի գրքերն ենք ման գալի։ Եթե Վիտոն չկա, ուրեմն Վիշտը դուրս տեղա։ Արա Վիշտ, Վիտոն դուրս ուམ་ա մեր Դավոյան։ Ահ, հեղտվել է իրեն։ Օպա, լուտ։ Վիշտը տեսնող չկա։ Հուհու։ Հելանք, դուքի։ Այս քուրը բաց է։ Կանք տարավ։ Եկեք, եկեք, եկեք։ Ուր եկաք։ Եկեք։ Մենք եմ պարսենք հետո ելնենք վերը։ Ինչ բան չկա ստել։ Տուպիկ, տուպիկ։ Եկեք ստե, ստե չենք մտե։ Կարամ ես տապ։ Արի դավո։ Եկեք ստե չենք մտե։ Ուսումնասիրեք այս տարածքը։ Ֆանարիկ, արի։ Ֆանարիկ։ Դա ֆանարիկ է։ Ոնց կարա ֆանարիկ լինի։ Ահ, կանգնեք, սպասեք գամ։ Գիտեմ, ինձ մուտք տեղ ատանում ես վախում եմ։ Ահ, ինձ մուտք տեղ ատանում ես վախում եմ։ Ահ, բալոցած են, բալոցած են։ Ահ, բալոցած են, ահ։ Ամո, մոտիկ չէ թա, սապե դանա գանուս կանում ա։ Արա դու չես սատկի։ Ես գնացել եմ մարի լուտեի անում դա բալոցով։ Արա Դավոն ուր կորա։ Արա Դավոն ընդ Դավոն կորա։ Դավոն ընդ փախկված է թռեք։ Արա եթե Դավոյի մոտ, երի թոկա Դավոյի մոտ բալոցը։ Արա ոնց եթե այս թռակ թռակ եկի եկի գնացինք։ Դավա դավա դավա։ Հեսա Դավա, հեսա հեսա բռնավ։ Դավ Դավոն ստե շո լա բանկա։ Չէ։ Հելանքստուց, հելանքստուց, արա քանի բալոդը չի սաղես լղկի։ Արա Վիտո, բայց ո՞նց ես ասա, սուսուպուս մնացել ես։ Ապա ես ձեր սաղս ու սուսուպուս ունեմ։ Դա բարես դուրը չփանի։ Ինքը սաղի վրեն ատենցա։ Աշխարհ տղա։ Ստեյք է։ Վերը, վերը չեմ գերի, տայ։ Ահա, ելում եք վերը, եկեք լուտը դցեք, ստե լուտը, լուտը, լուտը։ Լուտը դցեք նոր եթանք վայ։ Դառնաշենը ստե լուտը չեն քցում։ Գարա դամը նարի ապա։ Ара даво, бах, ара. Тари, тари, эсто майрас. Эка, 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 тарранк, тарранк. Арек стелле. Ара, кам ирар ете кету кам чен кету. Протеза кцекле, хелек дурсле, хенци ма сагат хелек дурс. Лута кци, лута кци ова. Да, лута кци. Има инфо тур, инчан де катару. Инфо тобе. Рейки. Лутере кцек уетмен кведе врески, гнаци.
Ռեսկի ծա էսկո Արա ստեյք եք ընդ այդտեղ չկա այդ հալու Եկեք Արա ասի Հա Արան դուրս եք Արա Բավոս դե հա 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 Ռաստը ռխացի Էսա Արա կեսը բատարեի բրծավ տուպիկ Ստել տեղ չկա այդ ծանու Չո սաղ լուտ արեցին գնացին կարա Արա չի անգամ ուսուս ողջ ենք եթում արա Չկա տեղ արա ամպայան պտի մեկը տլղ կվի եկե գնացինք ստուց Արա եկեք Չով սեսո լուտո վեկ ալում ենք եթանք ստուց Հելանք հելանք Արա չի անգամ սարեք Դա կղերք իմ ամենա Ով արա, էդոն չկա Իլիկանի ոտեն եմ լսա Արա, ձեն անել է, էդո արա Իտոնո Արա, ծուզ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 ու
այս Վիտոն լավա թռելա, չէ՞։ Էս արա, արդ ոբշե ստրախը փորձել արա։ Էս այս թղթերով ես քեզ ինչ եմ անելու։ Խիվր ես դուրը փագիր արա։ Հնդարա։ Նարես դե ասեմ արա։ Տղերք շատ հերոմի գնացեք, ավտո եմ սակած տվել։ Բալբերիսից էս է գալու։ Ավտոը ինչ են կանում արա։ Արա ճիշտ է, կարանք էնք են բան, fire exit-ը սա։ Էլ որթերը մեզի բան չեն ասի, ոչ է դինոզավրները։ Արա ճիշտ է, որս չեն էր։ Լիպելու տեղ։ Ինչ չեն էր։ Ինչ չեն էր։ Ուրու ողծրեց։ Չո ոչ էր։ Չէ, աշխի են կեն են բանը որ կա են, կենթանին բրջինպես, որ գալի կծումա։ Էդի է։ Երևի էդի։ Ավաք սորշո Դավիթ։ Ռադելի, Դավիշկա։ Քանի որ ես բրավա ունեմ, թողեք հլը։ Արի ձևը ասեմ, հետո բան ես անում, ես կարմիր կնոպքին բաբշի չսխմես։ Բալնիկը մցրա մեջը, խոտ դուր, ահա, միատ է։ Արա ես կարմիր կնոպքին մի սխ։ Սո, գնացինք, արա մի սխմեք էսի։ Արա դուք Նիսան եք, արա։ Ամուր արա։ Արա տակը գտի։ Ինչ են անում արա։ Որը Ես ուր տրավ։ Ուրես։ Դավը կանե կլավ, դավն դե։ Դավ։ Արդե կանին ստե մերի ռաջը արա։ Էնա, էնա, վերևնա։ Բաքնես գցում արա կանի։ Չի կանգնում։ Արա, օրես։ Թասա կեթանի արա։ Էնա։ Արա ես ռաջոյի վախտներ արա։ Արա դե Արա սամոն իշտաժեն եմ։ Ապե ավտոն գմպտի մնացի կեսու դու։ Արա իսրա ձենն էր պաստոր էր։ Արա դե ինքին էք է, ուր ես։ Նատ կուզեմ տենամ ոնց է հետո ին ուտում։ Արա տեսել են տրուբի վրայի սարի։ Որտեն է միշկ էր թամ էլ։ Հետ այն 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 խոտերի մեջ է, նայ։ Արա ավտոն գմպս տղեք մերը։ Արդ թազա բան էլ, ռասից էլ ես ծնավել ասեր, հա։ Արա։ Ես ավ քաշումա դավը բռնի։ Արա տանում է իրա բունը, արա, իրա բունն է տանում։ Արա ջոգարի չէր հետո, քո իրա բունն է տանում։ Էս էս կարմիր խոտեր իրա բունն է։ Հա։ Դավը մնաց, հենա հետո։ Արա էլի ծե մեծ է։ Դավը ծավը խոտի դուապես։ Zakon kesin.